Պարոն Մինասյան, ի սկզբանե բոլորս եկել ենք այն կարծիքին, այստեղ ենք հավաքվել, որ պարզենք ծախսերի համահայկական հիմնադրամի տրված կառավարության ծախսերի նպատակա ուղղվածությունը, արդյունավետությունը, այս օրակարգից առաջացում եմ, ուզում եմ, չէ, ուզում եմ մենք նորից վեր հիշենք ձևակերպները, որոնք տրված են հանձնաժողովի ստեղծման հիմքում, ֆինանսավորված կոնկրետ ծրագրերը, դրա հիման վրա է, որ մենք կառավարությունից խնդրել ենք, ասել ենք տվեք այդ ծրագրերը, որ ծրագրերի վրա է ծախսվել, ինքն էլ տվել է։ Իմ առաջարկը հետևյալն է, բոլորիս նպատակը այստեղ հավաքված մեկն է, որս ուզում ենք իմանանք այդ ծրագրերի ծախսման ուղղությամբ կատարված արդյունավետությունը, նպատակայնությունը։ Հիմա ինչպես հենց այդ ծրագրերի, համաձայն եմ, ասածս հետևյալն է, որ այս պահին օրակարգից շատ ենք շեղվում, լսել ենք Տիկին Բաթոյանին, վաղը լսելու ենք առողջապահության նախարարին, մյուս օրը մյուս սոց նախարարին, բայց մենք էլի ունենալու ենք այս բովանդակությամբ քննարկում, երբ լինելու է բոլորս խոսքը ըստայությանն մեկն է, բոլորս նույն բովանդակության մասին ենք խոսում, ուղղակի տարբեր քաղաքական շեշտադրումներով կառավարության ունենք են, ինչ ունենք փաստաթղթի վրա, ես կողմ եմ, բայց եկեք առաջնահերթությունը առաջարկում եմ տրամադրենք ֆինանսների նախարարությանը, հրավիրենք, որտեվ մեր այս բոլոր հարցերի, ծրագրերի ուղղվածության ու շեղվածության պատասխանը մենակ իրանից կարող ենք ակնկալել։ Ես առաջարկում եմ հաջորդ օրվա նիստին հրավիրենք առաջին հերթին իրեն լսենք, հետո նոր մյուս նախարարների, որովհետև ինչքան էլ քննարկենք, նույն բովանդակություն ենք ունենալ, խոսելու են, լսում ենք, հարցեր չենք ուղում Տիկին Բաթոյանին, էլ միասին իրականում ենք։ Ես գիտեք ինչից եմ արդեն նեղվում, որովհետև իմ մոտ տպավորությունը, որ դուք չեք էլ հետևում այն տեղեկատվությանը, որ մենք տեղադրում ենք կայքերում, ուրեմն առաջինը մենք հրավիրել էինք Ատոմ Ջանջուղազյանին, հա, Ատոմ Ջանջուղազյանը չէր ստացել և հեռախոսային մի կեր կապի միջոցով ճշտեցինք, մարդը հայտնեց պատրաստակամություն, բայց պայմանով, պայման չասեմ, իրավիճակով պայմանավորված, ստանում էր բանը, վակցինան, և ինքն է խնդրել, ասել է, եթե լավ լինեմ, 13-ի կամ 14-ի նիստին ներկա կլնեմ, հիմա ընես չի, որ Տիկին Բաթոյանին հարմար էր այլ օրերը, ասենք չէ, գիտեք Տիկին Բաթոյան, արեք 2022 թվականին, չգիտեմ երբ, հիմա մարդ համաձայնությունը տվել, ասել 12-ին ենց հարմար, խնդրել ենք, հարմար ասրել ենք, եկրենք, նույնը առողջապահության նախարարն նախարարն է, նույնը Մեսրոպ Առաքելյանն է, այսինքն, գիտեք, աշխատանքի բաժանման մեջ միշտ չէ, որ օրինակ մենք մտածում ենք ձեր հետ, որ նախ եւ առաջ նաեւ Հանրապետության նախագահին էլ պետք է լսենք, որովհետև այդ աղբյուրը, որ եկել այդ միջոցը, նաև իրեն, չէ, ինքը պիտի պարզաբան, մենք տեսանք երեք, որ ինքը չկար, և հելը մենք որպես հանձնաժողով պիտի այդ գնահատականն էլ տանք, ընդունում ենք նման պահվածքը պետական բարձրաշան պաշտոնատար անձի, թե ոչ, իմ կարծիքով ոչ, ընդունելի չի, բայց հիմա այսօր այդ թեման չի, և մենք փորձում ենք հնարավորության դեպքում, ինչքան հնարավոր է տեղեկություն ստանանք ըստ վերաբերյալության, մտեսեք, մենք ստացանք ենթադրությունները ավելի շատ են, ենթադրությունների խնդիր չի այստեղ, տեսեք, մենք հիմա ստացանք ընդամենը հետևյալ տեղեկություն Տիկին Բաթոյանից, երկու կոնկրետ ծրագրերով, և բավական մանրամասն նաև ներկայացրեց, ինչ դժվար նաև աշխատանքներ են իրականացվել այդ ընթացքում, ինչի առիթով էլ ասենք, որ կարևոր էր այդ տեղեկատվությունը, հա, որ ստացանք, որ ոչ միայն ուղղակի ֆորմալ առումով մարդկանց կնամքով ենք զբաղվել, այլ նաև բազմաթիվ այլ հարցերով, բայց նաև որպես ֆինանսավորման աղբյուր, որը մեր ելակետն է լինելու ուստ կառավարության, կառավարությունը ասել է այս հիմնադրամի փողերով այս ծրագրերը են եղել, կառավարության որոշման մեջ արձանագրված ֆինանսավորման աղբյուրը դա չի, հիմա հնարավոր է, որ կան ասենք սխալվել ենք, պրոբլեմ չի, բայց չլսեիք